Ռեժիսոր, դերասանուհի, հոգեբան, արձակագիր, թվում է մի մարդու համար շատ է այս ամենը կյանքի կոչել, բայց Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Սիրանույշ Ղուկասյանը իրոք հասել է այդ ամենին իր աշխատասիրության և նվիրվածության շնորհիվ։ Ծնվել է 1943 թվականին, ծառայողի բազմանդամ ընտանիքում։ Ծնողները կախտած Լենինականում հիմնավորված համեստ մարդիկ էին, երջանիկ իրենց երեխաներով և իրենց ստեղծած ընտանիքով։ Մեծ հայրը, Միսակ Ղուկասյանը, իր թոռնուհուն կնքեց Սիրանույշ անունը, ի պատիվ մեծ ընտերասանուհի Սիրանույշի, որով մեծ հայրը հիացած է եղել իր պատանեկան տարիներին։ Ավարտելով պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետը, Սիրանույշ Ղուկասյանը ավարտեց նաև Երևանի Գեղարվեստա-Թատերական ինստիտուտի ռեժիսորական բաժինը Ռաֆայել Ջրբաշյանի ղեկավարությամբ։ Տարիներ անց նա Լենինականի տիկնիկային թատրոնի բեմադրիչն էր արդեն։ Այստեղ նա խոլացավ այդ բացառիկ ժանրի մեջ, շուրջ 20 տարի ստեղծագործեց մանուկների համար, դառնալով հասուն արվեստագետ ու քաղաքացի։ Ճանաչումն ու գնահատականը արդեն պատրաստ էին, և 1984 թվականին երիտասարդ ռեժիսորը Հայաստանի Սոցիալիստական Հանրապետության Գերագույն Խորհրդի կողմից արժանացավ ՀՍՀՀ մշակույթի վաստակավոր գործիչի պատվավոր կոչմանը։ Նա հրավերներ էր ստանում Հայաստանի մի շարք թատրոններից, շարունակում էր ստեղծագործել ու ստեղծագործել։ Տարիներ շարունակ նա զբաղվել է նաև ասմունքով, պոեզիան համարելով իր կուրքը։ Մենք թերթում ենք նրա գրքերը, տեսնելով իր սեփական աշխարհայացն այդ ոչ ծավալում, բայց խիստ անհրաժեշտ գրքերում։ Սրտի քաղաք Գյումրի, Իմ բարեկամը, ողջունելով արևին, Սյունիքն է ծափահարում, բաց է ջեր, մի փշուր սև հաց, թատրոնն իմ տունն է, Մհեր Մկրտչյանի աստվածային առեղծվածը, ու դեռ կարելի է շարունակել այս շարքը։ Այսօր Սիրանույշ Ղուկասյանը ապրում է իր ժամանակի ու տարածության մեջ, իսկ շրջապատում նրան անվանում են Ուղեկի Նվիրյան։ Սիրանույշ Ղուկասյանը շուրջ 14 տարի աշխատում է մեր մասնաճյուղում, և մեծ է նրա դերը ապագա դերասան ռեժիսորների պատրաստման գործում։ Անհանգիստ, հավերժ պրպտող, անընդհատ ավելի լավը ստեղծելու նրա ձգտումը տվել է իր արդյունքը, և պատահական չէ, որ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի գիտական խորհուրդը վերջերս Սիրանույշ Ղուկասյանին շնորեց դոցենտի գիտական կոչում։ Սիրելի գործընկեր, շնորհավորում եմ ծնունդը, ցանկանում քեզ երկար տարիների կյանք և ջանք ու եռանդ նոր սերնդի կրթման տեսարակման գործում։ Լիգին Ղուկասյան Սիրանույշ ջան, ուզում եմ շնորհավորեմ քո 70-ամյակը և ցանկանամ քեզ ուշ ղվատ, որը որ ունես, որի վրա ես զարմացած եմ և երևի զարմանալու եմ։ Այդքան ուշ, հզորություն որտեղից ձեր մեջ։ Զարմացած եմ, թե ինչպես եք դուք բոլոր նեղությունների տակից ժպտալով, թեթևությամբ հարտում և դուրս գալիս։ Ապշելու բանը ինձ համար, որի վրա շատ եմ զարմացած։ Եվ ուզում եմ անպայման շնորհակալ լինեմ քո բանիմացության համար, քո պրոֆեսիոնալիզմի համար, և ուրախ եմ, որ մենք միասին աշխատում ենք, չնայած երկար տարիներ ձեզ ճանաչում եմ։ Եվ ուզում եմ ձեզ ցանկանամ ամենայն բարիք, հաջողություն։ Նաև իմ զարմանքներից մեկն եմ ուզում ասեմ, թե դուք ինչքան եք թոռասեր, ինչքան եք երեխայասեր, ինչքան եք ընտանիքասեր, որովհետև դուք ձեր հզորությամբ նաև դաս եք մնացածի, կողքու բոլորի համար։ Ուզում եմ ձեր ուժը չպակասի, և ուզում եմ շնորհավորեմ, ցանկանամ ձեզ ամենայն բարիք, երջանկություն, և համոզված եմ, որ 80-ամյակին ավելին կասեմ, իսկ 90-ամյակին շատ ավելին։ 70-ամյակդ շնորհավոր, Ղուկասյան Սիրանույշ ջան։ Սիրանույշ Ղուկասյան, այս արվեստագետի մասին խոսելը ինձ համար ուրախություն է և երջանկություն, որին ես ծանոթ եմ դեռ մանկությունից, այսինքն իմ մանկության թատրոնը սկսվել է Սիրանույշ Ղուկասյանից, երբ ես տակավին դպրոցական էի և հաճախում էին Ստեփան Ալիխանյանի անվան տիկնիկային թատրոն ներկայացումներ նայելու, և երազել եմ միշտ համագործակցել, աշխատել Լիգին Ղուկասյանի հետ, և այսօր երջանիկներից մեկն եմ, որ ինձ բախտ է վիճակվել մինչև այսօր հանդիպել, աշխատել և ստեղծագործել Լիգին Ղուկասյանի հետ։ Առանց Լիգին Ղուկասյանի
մեր Գյումրու մշակույթային կտավը կզրկվի հետաքրքիր գույնից, չի ունենա տաք երանգ, իսկ ուզենայի, որ Տիկին Ղուկասյան, դուք միշտ լինեք մեր կողքին։ Սիրելի Տիկին Ղուկասյան, շնորհավորում եմ ձեր ծննդյան տոնի կապակցությամբ, ցանկանում եմ ձեզ կանացի մեծ-մեծ երջանկություն, ստեղծագործական նորանոր նվաճումներ, անձնական կյանքում խինդ ու վերգրանք, թող ձեր աշալույսները խաղաղ լինեն, իսկ մայրամուտները հրաշեք արևով բողոքված։ Սիրում եմ ձեզ։ Երբ ես փոքր էի, ես ունեի մի հրաշք հեքիաթ իմ կյանքում, Տատիկնիկային թատրոնն էր, հետո ես պարզեցի, որ այդ հեքիաթի, այդ իմ հրաշք հեքիաթի հեղինակը Տիկին Ղուկասյանն է, Տիկին Ղուկասյան իմ շատ սիրելի Սիրանուշ Ղուկասյան։ Ստացվեց այնպես, որ հիմա մենք իրար հետ ենք աշխատում, ինչի համար պարտքին ես շնորհակալ եմ, որ ես ճանաչեցի իմ մանուկ տարիների հեքիաթագործին, հեքիաթասազին։ Հիմա դուք նորից մնում եք նույն հեքիաթասազը, և ես ինքան կուզենայի, որպեսզի այսօրվա մանուկները նույնպես ունենային այդ հեքիաթասազին, որովհետև եթե իմ սերունդը, իմ քաղաքի սերունդը, իմ հասակակիցները այսքան բարի ու լավն են, դրան անպայման ձեր ռուման շատ-շատ մեծ է։ Շատ սիրում եմ Տիկին Ղուկասյանը, Սիրանուշ Ղուկասյան ջան, միշտ երի այդպիսի համայնքով ու գեղեցիկ։ Սիրելի Տիկին Սիրանուշ, սրտած շնորհավորում եմ ձեզ Ուբելյանի կապակցությամբ, ցանկանում եմ ձեզ երկար տարիների կյանք և բեղնավոր ստեղծագործ աշխատանք։ Շնորհավոր ձեզ Ուբելյան։ Մեր շատ սիրելի Տիկին Սիրանուշը, սրտած շնորհավորում եմ ձեր 71-ը, ցանկանում եմ ձեզ առողջություն, երջանկություն և ստեղծագործական հաջողություններ։ Համոզված եղեք, ես շատ ուրախ եմ, որ ճանաչում եմ ձեզ, եղել եմ ձեր սանը և ներկա պահին աշխատում եմ ձեզ հետ։ Ուզում եմ, որ միշտ լինեք մեր կողքին, մեզ հետ և ուրախացնեք մեզ ձեր ներկայությամբ։ Ամենայն բարիք ձեզ։ Տիկին Սիրանուշ, իր սրտես շնորհավորում եմ ձեր Հոբելյանի կապակցությամբ, ցանկանում եմ, որ միշտ լինեք առողջ, երջանիկ։ Ես արդեն 13 տարի է ճանաչում եմ ձեզ, ուրախ եմ, որ ձեր ուսանողն եմ եղել։ Կուզենամ ձեզ միշտ առողջ ու երջանիկ տեսնել, դուք այն մարդն եք, որը ինչքան էլ ապրի ես երկրագնդի վրա, նա մինչև վերջին վայրկյանը կարծում եմ, որ ինչ-որ մի բան կստեղծագործի։